Վայ, բարև։ Պարոն նախագահ։ Մեկ երկու կարգ այսօր Ռոբերտ Քոչարյանը հայտարարել է, որ Պետության խորհրդարանի հավանականությունը մենք ունենք և Սամվել Կարապետյանի հնարավոր ձևավորման ուժը։ Անկեղծ ասած, ժամանակը խնդրում եմ Ռոբերտ Քոչարյանի ասած։ ՀՀԿ-ն կմասնակցի, պարոն Սարգսյան, ամեն դեպքում, եթե իմպիչմենտը չհաջողվի։ Տեսեք, իրավիճակից առաջ դեռևս չեմ ուզում եզրակացություններ անել, բայց մենք ժամանակին կհայտարարենք մասնակցելու կամ չմասնակցելու մասին։ Դուք ամեն դեպքում դեմ եք մասնակցելուն, միշտ նախորդին էլ եք դեմ Մաս ներկայացրեց, Ալմաթայի հռչակագրին հղում է կատարում, ասում է 91 թվականից այս հարցը լուծված է։ Այ ձեր բանակցային գործընթացում առհասարակ Ալմաթայի հռչակագիրը ինչ դերակատարություն է ունեցել, և եթե ամեն ինչ այդքան պարզ էր։ Զրոյական, նույնիսկ ադրբեջանցիները չէին համարձակվում այդպիսի արգումենտ բերել։ Բա որ այն ժամանակից ամեն ինչը որոշված է։ Բայց ինչի՞ է սկզբում ստեղծվել, ինչու համանախագահները, երեք համանախագահները 5 անգամ հայտարարել են, թե ինչպես գործընթացը տեղի ունի։ Բա որ լուծված էր։ Լավ, մենք շահագրգիռ էինք բանակցությունների մասնակցելու։ Ադրբեջանական կողմը ինչ էր գալիս։ Այսօր էլի գրանցում էր, արածում էր բանավեճ։ Իսկ բանավեճը ինչու չեք գնում։ Բանավեճին ինչու չեք մասնակցում։ Ասել է, այլ քանի անգամ կարող ա նույն բանը ասել։